Վերջին ամիսներին Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության Զվարթնոց բաժնի աշխատակիցների կողմից առավել ռիսկային չվերթների ուղևորների նկատմամբ իրականացված հսկողական աշխատանքների ընթացքում բացահայտվել են Հայաստանի Հանրապետությունից առանց հայտարարագրման ոսկե շղթաների արտահանման դեպքեր։ Իրականացված հսկողական աշխատանքների արդյունքում կախվել է ֆիզիկական անձանց կողմից Հայաստանի Հանրապետությունից երրորդ երկրներ հիմնականում Թուրքիա և Արաբական Միացյալ Էմիրություններ ոսկու ապօրինի տեղափոխման 9 դեպք։ Ընդհանուր 22.7 տասնորդական կիլոգրամ քաշով։ Իրավախախտման առարկա հանդիսացող մեկ ոսկյա շղթայի քաշը տատանվում է 2.5 կիլոգրամի սահմաններում, իսկ արժեքը հասնում է շուրջ 52 միլիոն դրամի։ Փաստերի արդիվ Հայաստանի Հանրապետության մաքսային կարգավորման մասին օրենքի 316-րդ հոդվածով կազմվել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություններ, և նյութերի հետ տրամադրվել են պետք իրավաբանական վարչություն, հետագա ընթացքն ապահովելու նպատակով։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։